Մեկ օր ապագա փշկարարի հետ։ Առավոտյան տանից դուրս եմ գալիս, նստում ավտոբուս, հանդիպում կուրսընկերներիս հետ ու միասին գնում ենք հրշեջ փրկարարական 8-րդ ջոկատ։ Ընթացքում ծանոթանում ենք տարածքին, տեխնիկային, գույքին և հենց այդ ժամանակ էլ գրանցվում է իրական դեպք, մեր փրկարարները մեկնում են դեպքի վայր։ Որից հետո մենք ևս հագնում ենք համազգեստը և ընթացքում հասկանում ենք, թե ինչքան կարևոր և բարդ առաքելություն է փրկարարական գործը։ Փրկարար լինելը դա հերոսություն է։ Հեսա։ Գնացինք դեպ։ Ինչ է կատարվում վերևում, ուսում նա վարժ է։ Երևանը վերևից շատ գեղեցիկ էր, իսկ մենք վերևում հասկացանք, թե յուրաքանչյուր քայլը որքան կարևոր է անվտանգության համար։ Գնահատենք փրկարար ծառայողներին։